հիմա մեր հիմնական ներդրողները Հայաստանի բանկերն են։ Պարտքի մեջ նկատի ունեք։ Պարտքի մեջ։ Այո։ Տեղական թողարկումների մեջ, որի օրինակ տոկոսադրույքները իմ կարծիքով դեռևս շարունակում են բարձր մնալ։ Շատ գրավիչ է այնտեղ ներդրումներ կատարելը։ Հա, հիմա մենք իհարկե պետք է ընդլայնենք, ընդլայնել ենք շատ նոմինալ թողարկման ծավալները, որը կապ ունի բանկային համակարգում լիկվիդայնության աստիճանի հետ, եւ այդտեղ շատ մեծ մանյովրի տեղ չունենք։ Դա կապված է նաեւ բանկերի արտարժութային դիրքերի հետ, թե որքանով իրանք ազատ դրամային միջոցներ ունեն ներդնելու պետական պարտքի մեջ, եւ ես կարծում եմ, որ մեր հիմնական նպատակը պետք է լինի միջազգային ներդրողներին Հայաստան բերելն է, որպեսզի նրանք մասնակից դառնան մեր դրամային պարտքի շուկայում եւ ներդրումներ կատարեն մեր դրամային պարտատոմսերում։